Այն մտահոգությունը, որ մարդկանց 5 հոգանոց ընտանիքին, ծայրահեղ աղքատ ապրող, մենք ուզում ենք 150 հազար դրամ աղքատության հաղթահարման ծրագրով աջակցենք եւ քննադատության փորձում են արժանացնել, ուզում ենք մի բան ասենք այդ մարդկանց։ Իրենք պատրաստ են 10 օր, 20 օր, 1 ամիս ապրել այն մարդկանց կյանքի պայմաններում, ով ստանալու է այս աջակցությունը։ Ով քննադատի այս ծրագիրը, առաջարկեք 1 ամիս այդ մարդկանց կյանքով ապրել։ Կա աղքատության թակարդ, այդ մարդկանց պետք է հանենք այդ թակարդից, հնարավորություն տանք, միջոցներ տանք ոտքի կանգնելու։ Հետո, մի քանի տարի հետո, երեխաները հիմնականում բազմազավակ ընտանիքներ են, երեխաները կրթություն կստանան եւ իրենք կհանեն իրենց ընտանիքը աղքատությունից, բայց այսքան միլիոնատեր, այսքան ունևոր մարդ ունեցող մեր ազգը պետք է թույլ չտա ծայրահեղ աղքատ մարդ իր ազգի ներկայացուցիչ լինի։